առհասարակ նումերոլոգիան ունի իր օրենքը եւ այդ օրենքը ինչքանով է տարածվում բոլորի վրա։ Դա կարմայի օրենքն է։ Ցավոք սրտի շատ մարդիկ կարմա բառից վախենում են եւ խուսափում են, բայց կարմա դա նշանակում է գործողություն։ Երբ որ դու սխալ գործողություն ես անում, դու պատժվում ես։ Դա բոլոր տեղ է գրած։ Եթե դու սխալ ես ապրում, ապա քեզ հետ է գալիս քո սխալը։ Իսկ գործողությունը, կարմայի օրենքը դա ո՞րն է, որ փորձեք ճիշտ ապրել, փորձեք չշտապել։ Չէ՞ որ նրանք երբ որ գումարի էներգիայի մեջ են մտնում, փորձում են շատ վաստակել գումար, սխալ քայլերով անցնեն առաջ, իրենք կարմայի օրենքն են խախտում։ Ինչ որ մի բանը իրենք պատասխան պետք է ստանան։ Դրա համար, սիրելիներս, փորձեք ճիշտ ապրել եւ ձեր էներգիայով շարժվել, որովհետեւ բոլորի համար էլ գումարի էներգիան այնպիսի էներգիա է, որ բոլորդ կարող եք գումար աշխատել, բայց երբ որ ճիշտ եք ապրում եւ ճիշտ եք աշխատում, ավելի շատ կարող եք դուք վաստակել։ Եւ խուսափեք կարմայի օրենքից, որպեսզի հետ չգա, պատասխան չստանաք։ Գումարը իրականում դժվար էներգիա է։